Հեռանը կարի ձևաչափով Skype-ով ես զրուցում եմ Արցախի Հանրապետության նախագահի խորհրդական Դավիթ Բաբայանի հետ, որը այս պահին գտնվում է Ստեփանակերտում։ Դավիթ, բարև ձեզ, դուք ինձ լսում եք։ Բարև ձեզ, Արամ, այո, ուսում եմ։ Շնորհակալություն, Դավիթ, հաղորդման մասնակցելու համար։ Իմ հարցը բնականաբար հրադադարի մասին է, առաջին հարցս։ Ոչ ամսի 10-ին, ոչ 17-ին հրադադար չստացվեց, և հարցը հետևյալն է. Եթե Ադրբեջանը չի պատրաստում կամ չէր պատրաստվում հրադադար հաստատել, ինչու է այնուամենայնիվ ամսի 10-ին և ամսի 17-ին բանավոր ձևով խոսքերի մակարդակով այնուամենայնիվ համաձայնում? Գիտեք, դուք ճիշտ հարց եք տալիս, կարծես թե ինչ-որ տեղ նաև տարօրինակ է տվում, մի կողմից համաձայնվում է զինադադարի, մյուս կողմից շարունակում է պատերազմական գործողությունները, այն էլ բավականին ակտիվ։ Սա կարելի է բացատրել երկակի, նախ եւ առաջ չի դիմանում արտաքին, այսպես ասած, ազդեցությանը, չի բացառում քաղաքական կարգավորումը այնուամենայնիվ, բայց նաև ցույց է տալիս իր ագրեսիվությունը, որպես այդ կապրիզների շնորհիվ ինչ-որ դիվիդենտներ շահի։ Դրան պետք է գումարել նաև հետևյալը, որ այս անգամ Ադրբեջանի հաստորեն խրախուսում է և զինադադարի ռեժիմի չպահպանումը նաև անմիջականորեն կապված է Թուրքիայի և ահաբեկիչների առկայության հետ։ Թուրքիան ինքը գոտեպնդելով Ադրբեջանին բազմաթիվ մարտերում մասնակցում են բացառապես թուրքական ստորաբաժանումները, հատուկ այսպես պատրաստված ստորաբաժանումները, ահաբեկիչները անմիջական այսպես մարտերի չեն բռնվում մեր զինված ուժերի հետ, չեն կարողանում նրանք կանոնավոր բանակի դեմ պատերազմել, նրանք հիմնականում զբաղվում են հրոսակությամբ, թալանով, սպանություններով, նաև կանգնած են այսպես կոչված երկրորդ գծում, հիմնականում տեղակայված են ազգային փոքրամասնությունների ետևին, ասինքն երբ որ ազգային փոքրամասնությունից այսպես կազմված ստորաբաժանումները նետվում են առաջնագիծից, սա Ադրբեջանի սիրված, այսպես ասած, մեթոդներն է, առաջնագիծ ուղարկել հենց ամենաթեժ կետերը թալիչներին, լեզգիներին, ավարցիներին, այլ ազգային փոքրամասնություններին, որ և դրանցից ձեր ազատվի, և եթե զոհվում են հայերի նկատմամբ, այսպես ապելություն ձևավորի նրանց շրջանակում, բայց այդ մարդիկ չեն ուզում պայքարել, չեն ուզում այսպես կյանք տալ Ալիևի ռեժիմի համար, ոչ թե որ նրանք թույլ են, վախկոտ են, չէ, ուղղակի իրենք իմաստ չեն տեսնում այդ պայքարում։ Հետևաբար կամ հանձնվում են մեզ, կամ փորձում են թողնել առաջնագիծ, և հենց այստեղ կանգնած են այդ ահաբեկիչները, որոնք նաև խփում են նրանց այսպես մեջքից և փորձում են ինչ որտեղ ուրեմն պահպանել ճակատը։ Այսպիսին է իրավիճակը, բացի դա հենց այդ ահաբեկիչները նաև տեղակայված են Ռուսաստանի Դաշնության սահմանին, Իրանի սահմանին, ինչպես նաև Բաքվում մի շարք այլ վայրերում, որ հնարավոր սոցիալական այսպես օրդկումը և բողոքները Ալիևյան այս ավանտյուրայի նկատմամբ և բազմաթիվ բազմահազարանոց զոհերի և վիրավորների այսպես դեմ, որ այդքան զոհ են տալիս, նրանք հենց նրանք են ճնշելու ցանկացած նման օրդկում։ Այսպիսով մենք ունենք նման շատ այսպես տարօրինակ, շատ բարդ իրավիճակ մեր տարածաշրջանում։ Դավիթ, ես ձեր ասացից հասկացա այսպես, որ Ալիևը ռազմական և քաղաքական առումով ամբողջությամբ չի վերահսկում իրավիճակը, և եթե անգամ նա հրաման տա չկրակելու, ապա շատ հնարավոր է այդ հրամանը չկատարվի, այդպես է։ Ես կարծում եմ, որ այդպես է, դրա համար այդ հրամանը, միջև այդ հրամանի արձակումը զորքերին, նա պետք է նաև իհարկե քննարկի Թուրքիայի հետ առաջին հերթին, Ռեջեփ Թայիփ Էրդողանի հետ։ Հիմա ինչքան է Ալիևի անկախությունը այստեղ կամ ինքնավարությունը, մենք չգիտենք, բայց այն, որ փաստորեն Ադրբեջանը իր այսպես ինքնուրույնության մի պատկարելի հատված հանձնել է Թուրքիային, սա երևում է նույնիսկ անզեն աչքով։ Կա արդյոք կասկած Մինսկի խմբի համանախագահների կամ որևէ միջազգային կառույցի մոտ, թե ով է խախտում, ով է առաջինը խախտում հրադադարը երկու դեպքում էլ? Կարծում եմ, որ կասկած չկա, սակայն իրավիճակը այնքան բարդ է,
որ այս պահի դրությամբ փորձել պարզել ով է մեղավոր կոնկրետ դեպքերում, ով մեղավոր չէ, հատկապես երբ որ լայնածավալ պատերազմ է տեղի ունենում, արդեն դարձել է երկրորդական, եւ հիմնական հրամայականը այս պահի դրությամբ հանդիսանում է պարզապես պատերազմի դադարեցում, զինված այս բախումների դադարեցում, քանի որ երկու կողմերից էլ զոհերը շատ են, Ադրբեջանը ըստ որոշ տվյալների արդեն իսկ նրա զոհերի քանակը մոտենում է 10,000 մարդու։ Եթե մենք հաշվենք նաև վիրավորներին, դա մինիմում 40-ից 50,000 է, մինիմում, որովհետև ամեն մի զոհի սովորաբար լինում է 10-15-20 վիրավոր։ Այսպես է, ուրեմն վիճակագրությունը։ Հետևաբար իրավիճակը մոտենում է, կարելի ասել, մարդասիրական ճգնաժամի, մարդասիրական աղետի։ Այսպիսի ուրեմն զարգացումներ են տեղի ունենում վերջի գրեթե մեկ ամսվա ընթացքում։ Հրադադարը, Դավիթ, պետք է նաև նրա համար, որ կողմերը դիակները փոխանակեն, կարողանան իրենց դիակները հավաքել։ Ես որքան գիտեմ, դուք որպես մասնագետ ինձ կուղեք, եթե սխալվեմ, ցանկացած կրոն, այդ թվում իսլամը, ենթադրում է ակնածանք հանգուցյալների նկատմամբ, բայց կարծես թե այս ալյանսին, հա, Թուրքիա, Ադրբեջան եւ Ահաբեկիչ, այդ կանոնը չի վերաբերվում։ Դուք երևացեք, Արամ, տեսեք ինչ է տեղի ունենում, քանի որ ունեն շատ զոհեր, մի քանի հազար դիակ դուրս չի բերվել ուրեմն առաջնագծից։ Տեղեր կա, որ սանիտարական իրավիճակը պարզապես ասապել է, որովհետև ընդանում են, գիտեք, համապատասխան պրոցեսներ ֆիզիոլոգիական, եւ որոշ հատվածներում անհնար է նույնիսկ կանգնել ուրեմն այդ գարշահոտից եւ այլ սարսափելի երևույթը։ Բացի դրանից, իսլամը իհարկե ըստ նրանց կրոնի պետք է հողարկավորեն, դուք ճիշտ եք, հենց նույն օրը, բայց քանի որ զոհերը շատ են եւ նրանք չեն կարողանում պատասխան տալ, չեն կարողանալու նաեւ հետագայում պատասխան տալ այդքան զոհերի համար, կարծես թե այդքան էլ շահագրգռված չեն։ Բացի դրանից, երբ որ եթե արդեն միջազգային կարմիր խաչի կոմիտեն այդ կազմակերպությունը, որը պետք է նաեւ զբաղվի զոհերի դիակների փոխանակման գործում, նրանք կարող են տեղում շատ հեշտ իմանալ ով են այդ զոհերը։ Միգուցե այնտեղ երբեմն մենք տեսնում ենք թուրքական ստորաբաժանումներ, հենց թուրքական ուրեմն զգեստներով եւ այլն, չէ՞, կարող են իմանալ այդ ահաբեկիչներին եւ այլն։ Սա էլ է խոչընդոտում եւ Ադրբեջանը սա էլ է հաշվի առնում, որ չի գնում նման փոխանակումների, այսինքն ունենք եւ ներքաղաքական եւ արտաքին քաղաքական որոշ հրամայականներ, որոնք ստիպում են Ադրբեջանին որտեղ նաեւ չպահպանելու այդ զինադադարը, բայց իհարկե ամենակարևորը այն է, որ նրանք պարզապես չեն հարգում ոչ հավատքը, ոչ կրոնը, որովհետեւ նույն իսլամը, դասական իսլամը Ղուրանի մեջ չկա գրված որևէ դրվակ, որ պետք է սպանել երեխաներին, պետք է սպանել ամեղ մարդկանց, գերի ընկած մարդկանց, այդպիսի բաներ առհասարակ չկա։ Դրա համար, ինչպես նա քրտիրակոծում է Ղազանչեցուցը, նույն ձևով իրենց պահվածքում նա քրտիրակոծում է նաև իսլամի հիմքերը։ Քանի որ գործողությունների մի մասը տեղի ունենում Իրանի սահմանին, այսօր եւ նախորդ օրերին Իրանը բավականին կոշտ հայտարարություններով է հանդես գալիս, ասելով, որ թույլ չի տա թեկուզ ոչ մի տումնավոր ագրեսիա իր երկրի դեմ, չնայած նշված չի, թե ում է ուղված այդ կոչը։ Հիշատակում են ԱԹՍ-ները եւ դրանից գոնե պարզ է, որ այդ կոչը ուղված է Ադրբեջանին։ Դուք ճիշտ եք, բայց Իրանի դիրքորոշումը հասկանալի է, նրանք միշտ պահպանել են շատ, այսպես, բարձր կորեկտություն իրենց արտաքին քաղաքականության եւ աշխարհակաղաքականության մեջ։ Այնուամենայնիվ նրանք լավ հասկանում են, որ այս պատերազմը անուղակի ձևով, կարելի ասել նաև ուղակի ձևով սպառնալիք է նաև Իրանին, որովհետև ակնհայտ է, որ եթե թուրք, ադրբեջանական եւ ահաբեկչական այս հանցավոր երամիասնությունը հասնի իր նպատակներին, ինչպիսի խորաթափանց աշխարհակաղաքական փոփոխություններ են տեղի ունենալու մեր եւ հարակից տարածաշրջաններում։ Բնական է, որ հարավային Կովկասը դառնալու է պանթուրքիզմի, այսպես, հենարանը, այստեղից դուրս է մղվելու Ռուսաստանը, այնուհետև պանթուրքիզմը շարունակելու իր երթը Հյուսիսային Կովկասում,
Հյուսիսային Կովկասից Պավոլժե, ու ասենք Վոլգայի շրջաններ, Թաթարստան եւ այլ բոլոր այդ տարածաշրջաններ, Կենտրոնական Ասիա, Իրանի ողջ հյուսիսային մասն լինելու վտանգի տակ թիրախավորված, պանթուրքիզմը նաեւ ներթափանցելու է Սինձյան ուղղուրական ինքնավար մարզը Չինաստանում, եւ մենք տեսնում ենք ինչպիսի գործընթացներ է սպասում մեր բարեկամ եւ եղբայրական երկրներին։ Մենք արդեն մեր ռուս եղբայրներին բազմաթիվ անգամ ասել ենք, որ եթե իսկապես նրանք հասնեն իրենց նպատակին, Ռուսաստանը դուրս է մղվելու Անդրկովկասից, Հյուսիսային Կովկասից, բոլոր այդ տարածքներից, եւ դուք ռուսները իրենց հերթական ճակատամարտը ուրեմն պետք է վարեն Կուլիկովյան հայտի դաշտում, ասինքն գրեթե Մոսկվայի մերձակայքում։ Այսպիսի խնդիրներ կա, եւ Իրանը նույնպես դա լավ հասկանում է։ Ավելին ասեմ, Արաքս գետի վրա կառուցված ջրամբարը, որը հիմնականում սպասարկում է Իրանի Իսլամական Հանրապետության կարիքները, առավել եւս հաշվի առնելով, որ Իրանի հյուսիսային մասերը մեծ, այսպես ջրի պակաս ունեն, ասինքն այնտեղ նույնիսկ էկոլոգիական աղետ է տեղ ունենում, մեր Ուրմիա լիճը պատմական, գիտեք, չորացել է, սա բերել է անապատացման գործընթացներին, եւ այնտեղ շատ ցակավ է ջրային պաշարները, եւ այդ բավականին մեծ ջրամբարը Արաքս գետին, որը կառուցվել է մի քանի տարի առաջ, Իրանի կարիքների համար մեծ նշանակություն ունի, եւ թուրք ադրբեջանական ահաբեկչական այդ արշավը, արշավների եւ այդ առաջ խաղացման փորձերից կարևորագույններից մեկը հենց այդ ջրամբարի տիրանալն է, որի միջոցով նրանք շատ ցավոտ ազդեցություն եւ ճնշում են գործադրելու նաեւ Իրանի Իսլամական Հանրապետության նկատմամբ։ Սա շատ լավ են կարծում եմ հասկանում նաեւ Իրանը։ Այդ վերլուծությունը, որը դուք հիմա անում եք, դա արվում է, չգիտեմ, արևմուտքի վերլուծական, չգիտեմ, ինտելեկտուալ կենտրոններում, Ռուսաստանի, Իրանի, այսինքն պարզ ասենք, արկածախնդիրները, ովքեր վարձկանները եւ ահաբեկիչները, արկածախնդիր մարդիկ են, նրանք չեն ենթարկվում ի վերջո կարգապահությանը, նրանք հեշտությամբ կարող են անցնել Դաղստան, անցնել Իրան, այսինքն անցնել Վրաստան, ցանկացած երկրի համար, հարևան երկրի համար նրանք վտանգ են ներկայացնում։ Միանշանակ, դուք գիտեք, մենք առաջինն էինք, ով ներկայացրել այդ տվյալները, հրապարակել է, որ ահաբեկիչների միջտվար զանգված Դաղստանի սահմանին է տեղակայված եւ ներթափանցելու են Ռուսաստանի դաշնություն։ Անցավ մի քանի օր եւ այդ գործընթացը սկսվեց։ Դուք քաջատեղյակ եք, որ Չեչնայում վնասազերծվել է մի խումբ, սպանվել է մի քանի հոգի եւ նշվել է, որ ահաբեկիչները եկել են հենց Ադրբեջանից եւ որոնք տեղափոխվել են Թուրքիայի կողմից, ուրեմն այս տարածաշրջան Արցախի դեմ պայքարելու եւ Ռուսաստանի դաշնության, այնուհետեւ մի այլ խումբ ներթափանցեց եւ նույնիսկ փորձեց ահաբեկչական գործողություններ իրականացնել Վոլգագրադում եւ պայթեցնել, ուրեմն մայ Ռուսաստանը կանչում է այդ հսկայական հուշահամալիրը եւ արձանը, իսկ սա հասարակ արձան չէ, սա մայր Հայաստանի պես արձան է, ռուսների համար շատ կարեւոր, որովհետեւ խորհրդանշում է հաղթանակը մեծ հայրենականում, խորհրդանշում է ռուս ժողովրդի ոգին, տարապանքները, զրկանքները, պատիվը, հասկանում եք, եւ եթե այսպիսի սրբությունների վրա են ահաբեկիչները թիրախավորում, ասենք այդ սրբությունները, եւ դրա մասին հայտարարում է ռուս պետական, ռուսական պետական մարմինները, ուրեմն հաստատակամություն կա նրանց ճնշելու եւ ոչնչացնելու ոչ միայն Սիրիայի տարածքում, որտեղ մենք տեսանք, որ ոչնչացվեցին ստվար քանակությամբ գրոհայիններ, որոնք պետք է տեղափոխվեին Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության գոտի, այլ վաղը նույնը, ես ամենևին էլ չեմ բացառում, որ նույն հարվածները հասցվեն Ադրբեջանի տարածքում տեղակայված գրոհայինների ճամփարներին, որովհետև սրանք իսկապես մեծ վտանգ են ներկայացնում հարակից պետություններին եւ կարող են լուրջ գործոն դառնալ իրավիճակը ապակայունացնելու որոշ հատվածներում։ Իմ տպավորությամբ համանախագահ երկրները եւ առաջին հերթին իհարկե Ռուսաստանը, որ ավելի շատ մոտ է ուրեմն այս կոնֆլիկտին, անկեղծորեն ցանկանում են, որ պատերազմը դադարի։ Հարց. Ինչ լծակներ ունեն նրանք Ադրբեջանի վրա, որովհետեւ պարզ է, որ հայկական կողմը ուզում է, որ պատերազմը դադարի։ Ես կարծում եմ, ոչ միայն հայկական կողմն է ուզում, հարցրեք այդ ադրբեջանցի կանանց եւ հասարակ ժողովրդին, ասեք ինչ են իրենք մտածում։
Գանջայում ապրող տարբեր այլ տեղերում Ալիևյան ընտանիքի որևէ անդամ, նույնիսկ խնամինների խնամինները որևէ մեկը առաջնագծում չէ։ Իհարկե սա չի կարող չնկատվել ադրբեջանական հասարակության կողմից։ Բացի դրանից ահաբեկիչները նույնպես վայրագություններ են անում նույն ադրբեջանի որոշ հատվածներում։ Ինչ վերաբերում է լոծակներին, իհարկե լոծակները շատ են։ Եթե սպառնալիք է Ռուսաստանին, բնական է, որ կարող են հասցնել նաև հարվածներ։ Կարծում եմ, սա շատ ցավոտ է լինելու Ադրբեջանի համար և դժվար թե Ադրբեջանը ցանկանա պատերազմական գործողությունների մեջ մտնել Ռուսաստանի հետ։ Բացի դրանից, քանի որ ադրբեջանական իշխանությունները ճնշում են փոքրամասնություններին, ուղարկում են նրանց առաջնագիծ կոտորելու նպատակով, չի բացառում, որ այդ ուրեմն փոքրամասնությունները և այն տարածքները, որտեղ նրանք կոմպակտ ապրում են, օրինակ լեզգիների, ավարցիների, որոնք սահմանակից են նաև իրենց եղբայրներին Դաղստանում, որ նրանց եղբայրները Դաղստանից գան և օգնեն այդ մարդկանց իրենց պայքարում, սա արդեն ուզած-չուզած, նույնիսկ կարող է սպոնտան ձևով, անկազմակերպ ձևով, առանց պետական աջակցության նման գործողություններ տեղի ունենան։ Այսինքն լծակները շատ-շատ են, այնպես չէ, որ չկա այդ լծակները, պարզապես հասկանում ենք, որ նաև Ռուսաստանի դաշնությունը ահագին այլ խնդիրներ ունի և չի ուզում պատերազմի մեջ մտնել, եթե հնարավոր է այդ պատերազմը խուսափել և դիվանագիտական, քաղաքական մեթոդներով հարցը կարգավորել։ Եթե բոլոր լծակները սպառվեն, հնարավորություններ ավելի շուտ, ոչ թե լծակները, իհարկե գործադրվելու են նաև ավելի կոշտ մեթոդներ, ավելի կոշտ քայլեր են ձեռնարկվելու նույն Ադրբեջանի նկատմամբ։ Իմ տպավորությամբ առայժմ միակ ուժը, որը միջազգային հանրությանը թույլ է տալիս, այսպես ասած, երեսը փրկել, դա մեր բանակն է, մեր զինվորն է, մենք ենք, որ ժամանակ ենք տալիս, որ միջազգային հանրությունը և Ռուսաստանը հասկանա, թե երբ պետք է իր պարտքը կատարի։ Գիտեք, մեր բանակը իսկապես հերոսություն է կատարում, մեր տղաները հերոսություն են անում, և դա դասական գործողություններ չեն։ Մեր տղաները այնպիսի ուրեմն քայլեր են ձեռնարկում, որ կարելի է ոսկե տարերով գրել համաշխարհային ռազմական պատմության մեջ։ Պարզապես խնդիրը նաև, և մենք սա շատ լավ պետք է հասկանանք, երբեք չի մոռանանք, որ մեր անվտանգությունը կախված է ոչ միայն մեր զինված ուժերից, մեր անվտանգությունը մեծապես կախված է ճիշտ արտաքին քաղաքականությունից։ Ինչի՞, միանայինք քարտեզին։ Մենք ունենք առնվազն 2 թշնամի, պետք է կոչենք ճիշտ անուններով, Ադրբեջան և Թուրքիա, և մենք իրենց մեջ տեղնենք տեղակայված։ Հիմա դերևս Թուրքիան միայն մի ճակատով է Ադրբեջանի հետ, Արցախյան ճակատով ենք, չեմ արտնչում մեր դեմ։ Իսկ եթե բացի երկրորդ ճակատը, ինչքան էլ լինեն մեր տղաները խիզախ և այդպես էլ կա մի հայ զինվոր, 100-200 թուրք-ադրբեջանական ահաբեկչական զինվորից ավելի լավ է կրվում, բայց մեկը բարդ է լինելու, հետևաբար այնպիսի աշխարհակահաղաղակականություն պետք է վարենք, որպիսի թույլ չի տանք նման սցենար, զարգացման նման սցենար, հասկանում եք, և սա շատ պարզ է։ Այդ համատեքստում ես կարծում եմ, որ մենք շատ լուրջ արմատական փոփոխություններ պետք է մտցնենք նաև մեր արտաքին քաղաքականության մեջ։ Մենք պետք է դասակարգենք այն երկրները, որոնց հետ պետք է հարաբերվենք։ Մենք պետք է ունենանք ամենաբարձր մակարդակը եղբայրական երկրներ, որոնց հետ հարաբերությունները պետք է լինեն եղբայրական, և Ռուսաստանի դաշնությունը այդպիսի երկիր է մասնավորապես, և պետք է անենք այնպես, որպիսի մեր այդ հարաբերությունները միշտ գտնվեն զգացմունքային տիրույթում, այդ եղբայրության զգացմունքային տիրույթում, և երբեք չի տեղափոխվենք աշխարհակահաղաղական հաշվարկների տիրույթ։ Սա կարող է շատ վտանգավոր լինել և սարսափելի հետևանքներ ունենալ։ Մենք պետք է ունենանք բարի կամ երկրներ, պետք է ունենանք հարևան երկրներ, և մենք պետք է ունենանք պարզապես երկրներ, որոնց հետ ֆորմալ կապեր պետք է պահպանենք, և սա է ճիշտը, հասկանում ենք, և երբեք հանկարծ այնպես չանենք, որ բարեկամ երկիրը կամ ֆորմալ կապեր պահանջող երկիրը հանկարծ այսպես փորձենք դարձնենք եղբայրական, ճիշտ է, լավ կլինի, բայց
դա աշխատանք է պահանջելու, դա պետք է լավ մտածենք, բայց անթույլատրելի կլինի եղբայրական երկրի կարգավիճակը, իջեցնել գործընկերային կամ հարևան երկրի եւ այլն։ Այսինքն այս ամենը նաեւ այս պատերազմը ցույց տվեց, որ նման մոտեցումը չափազանց կարևոր է եւ ունի կենսական անհրաժեշտություն մեզ համար։ Շնորհակալություն, Դավիթ։ Ձեզ էլ։ Սիրելի բարեկամներ, ես հիշեցնեմ, որ հեռանկարի ձևաչափով Skype-ով ես զրուցում էի Արցախի Հանրապետության նախագահի խորհրդական Դավիթ Բաբայանի հետ, որը այս պահին գտնվում է Ստեփանակերտում։